Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը պատասխանել է լրագրողների հարցերին, մոլորակը ներկայացնում է ամբողջական հարցազրույցը։ Մասխորթի հերթական նիստի օրակարգում լոռում արսպետ Արթուրն Ալբանդյանի 2016 թվականի հաշվետվություններ։ Արթուրն Ալբանդյանը խոսել է նաև անելիքներից։ Բնակչի ահազանգը այդպես էլ անպատասխան է մնում, ինչու պատկան մարմինները չեն արձագանքում անօգնական կնոջ խնդրանքներին։ Եվ մեկ ահազանգ Վանաձորի Երևանյան 90 հարակացանի տանիքը անմխիթար վիճակում է։ Ծնհալից հետո բնակարանները հայտնվել են աղետալի վիճակում։ Ձմռան վերջին օրվա մոլերակն է Ֆորտունայի եթերում, լրատվության ժամը, ես Անետ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Եվ այսպես ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը պատասխանել է լրագրողների հարցերին, մոլորակը ներկայացնում է ամբողջական հարցազրույցը։ Ես քարոշություն իրականացնելու եմ բոլոր այն տեղերում, որտեղ գտնվում եմ հարվան։ Սա մեկ։ Եվ մնացած բոլոր կուսակցությունները եւ անհատները քարոշություն իրականացնելու են այնտեղ, որտեղ գտնվում են իրենց նպատակահարմար, սա մեկ։ Ուրիշ հարց։ Եթե դա նույնիսկ լինի ձեր դիմագիցների ձայների ոչ անգամ խանգարելու հաշվին, ինչպես խանգարել չի կարելի ասել, խանգարել, իմ սկզբունքը հետևյալն է, եթե մենք, այդ թվում նաև ես, որևէ մեկին դեմ չեմ աշխատում, ես եւ առաջի իմ հայտարարությունը դուք կլսեք, հիմնականում այդ սկզբունքի վրա խառսված կլինի։ Մենք ընդամենը աշխատելու ենք մեզ կող և հանրությանը ներկայացնելու ենք այն, ինչ մենք արել ենք տարիների ընթացքում, իմ անցյալը, իմ այսօրվա մոտեցումները, իմ վաղվա տեսլականը վաղվա համար և մասնավոր իմ կարողությունների շրջանակներում և մակրոարումով քաղաքական, ես ինչպես եմ պատկերացնում վաղը։ Ձեր հանրապետության ձեր համար, ձեր մարզում, ձեր աշխատանքի համար, թե հանրապետական։ Դուք գիտեք ինչ, ես Նոստրադամուսը չեմ, որ պետք է գնաք այդ ազգաբանակչությանը մեկ առ մեկ հարցնեք։ Ես ասում եմ, մի անգամ եմ եղել դեռ Վանաձորում, իսկ Վանաձորը մեկ ամբողջ լոռին չի, լոռին ունի 5 նախկին շրջաններ, այդ թվում Վանաձոր քաղաք, 120 գյուղեր, այսինքն բոլորս նորմալ մարդավարի պետք է գնանք ընտրությունների, և ամենակարևոր սկզբունքը և այդ մեսիջը ես ուղարկելու եմ մեր ընտրողներին, որ կլնի դա դիմություն, թե կլնի մեր կուսակցության անդամների մեջ մրցակցություն, հանրությանը չպետք է բևեռացնենք։ Հանրությանը չի կարելի բևեռացնել, ընտրություն, մանդատը մանդատ, ոչ մի մանդատ որևէ արժեք չունի, եթե մենք հանրությանը այս ընտրությունների ընթացքում ծայրահեղ բևեռացնենք։ Իսկ պատճառները դուք շատ լավ հասկանում եք, ինչ վտանգներ ունենք արտաքին, ինչ զարգացումներ կա, ինչպիսի տնտեսական վիճակ ունենք, և հանրությունը եթե երկխոսության դաշտում չլինի, այլ անտագոնիստական դաշտում լինի, ցանկացած ծրագիր հետագայում շատ դժվար կլինի իրականացնել։ Իսկ չեք կարծում, որ հանրապետականի այդ սահմանած ռեյտինգային ընտրակարգը հենց բևեռացմանն է տանում, այսինքն հասարակության մրցակցությունը։ Գիտեք ինչ, եթե լինեմ ազնիվ, ապա կասեմ հետևյալը. Այդ նախագիծը քննարկելու ժամանակ ես եղել եմ այն անձանցից մեկը, որը դեմ ա եղել, հիմա ունենք այն, ինչ ունենք, այսինքն դա նշանակում ա, որ իմ պատկերացումների շրջանակներում կոմունակիցները քիչ են եղել և անցելա այն, ինչ անցելա ներկուսակցական քննարկումների ժամանակ, ես բացատրել եմ այդ բաները իմ պատկերացումների շրջանակներում, և ես դեմ եմ եղել այս մոդելի ուրեմն ընտրությունների իրականացմանը։ Բայց առնելով մեր թիմային պայքարը հենց այս խնդիրը, ոչ միայն, գիտեք ինչ, խառնաշփոթ է ստեղծում ժողովուրդը սոված վիճակում, կարծես թե ժողովուրդը էլ խնդիրներ չունի, սաղս գնացել ենք, հիմա սաղին կոբիտ ասեմ ժողովրդական լեզվով, իրար դեմ հանելու ենք, հակասություններ ելնելու է, մենք թողելու ենք գանք էլի հանգիստ դե նստենք, մարդիկ իրար ազ բարեկամ թշնամի են դառնալու, ոչ մի մանդատ դրա արժեքը չունի, դուք շատ լավ գիտեք, 5 անգամ ես ընդրվել եմ, 5 անգամ ընդրվել եմ, և մանդատը իմ համար, եթե նրանք, ովքեր ինձ շատ լավ ճանաչում են, գիտեն, որ երբեք էդ իմ համար ինքնանպատակ չի եղել, դա ես ընդամենը օգտագործել եմ տարածքներին օգնելու համար, իմ անձնական հնարավորությունները փորձել եմ օգտագործել
տվյալ տարածքի մարդկանց օգնելու համար։ Անկապես են գուցե հրաժարվեք այս անգամ, եթե այս ձեր առաջարկները չին, եթե դուք դիտեք տեսել։ Եթե դուք ռեյտինգայինով մեր տարածքում առաջադրվեիք, միգուցե ձեր օգտին հանեի իմ տեղնացությունը։ Իսկ ձեր կարծիքով հանրապետականի ընտրական Ես պահին դժվարանում եմ ասել, ուսումնասիրություններ չունեմ, կարծում եմ որոշ հնարավորություններ ունենք հաղթահարելու որոշակի արգելք, որը կարող է կորիզ դառնալ վաղվա մեծամասնության ձևավորման համար։ Այսինքն չեք կարծում, որ բացարձակ մեծամասնություն կունենա։ Գիտեք ինչ, դա գիտեք ինչ, այսօր այդպիսի բաներ խոսել ընդամենը մի քիչ թեթևամտություն կլինի, հանրություններ են, կա հանրություն, հանրությունը որոշելու, այդ որ բոլորը դենց մեծ-մեծ խոսում են, թող գնան տեղերում նայեն հանրության հոգեվիճակը, սոցիալական վիճակը, հլը Երևանից մի հատ դուրս եկեք էլի, սոցիալական վիճակը, հետո նոր մեծ-մեծ փորձեն խոսել։ Բայց դժգոհություն կա իշխանության։ Ոչ թե դժգոհություն կա, այլ շատ մեծ դժգոհություն կա եւ իշխանություններից, եւ մեծ հիասթափություն կա իմ պատկերացմամբ ընդդիմությունից։ Հետևաբար հանրությունը ինքը կորոշի, հանրությունը բազմաթիվ շերտերից է բաղկացած։ Հիմա եթե դու ասեք սոցիալապես անաբով խավում ձայնը, դա ես կարող եմ ասել, բայց սոցիալապես ապահով խավը էլի կարող եմ ասել, շերտերի բաժանեք ասել, անապահով խավը մեծամասնամբ ուրեմն կաջակցի ընդդիմադիր ուժերի։ Պարոն Կարապետյան, Լոռու մարզում օրինակ Տաշիր, Կալավերդում, Վանաձորում, Սպիտակում ընտրողը, եթե հանրապետականին ձայնտալու, ձեր ռեյտինգի հաշվին պետք է ձայնտա, թե գիտեք ինչ, հենց նոր պատասխանեցի ձեր հարցին, դուք իրենց հարցրեք, իրենք կասեն ձեզ, ես պահին, եթե ընդրողների հետ չեմ հանդիպել, ձեզ ինչ պատասխան տամ։ Այսքան շեշտը կարող ասում դնել է ձեր անձնական։ Ես ասեցի, իմ հիմնական շեշտադրումները ասեցի, ես ներկայանալու եմ հանրությանը իմ անցյալով, ես ներկայանալու եմ իմ առաջարածով, հանրությունը մեկա տեսել է, 20 տարի տեսել է, արել են թե չենք արել, ես ներկայանալու եմ այն տեսլականով քաղաքական, ինչպես ես պատկերացնում եմ վաղվա օրը, եւ ինքը կորոշի, կաջացի թե ոչ։ Պարոն Կարապետյան, ինչու դուք չեք ուզում, ես ասեմ իմանալս է, որ հանրապետական առումով մեծ ընդունելություն չունի, դուք ինչու չեք ուզում։ Ես կարող եք ասել որևէ ուժ, որ ընդունելություն ունի, իմ պատկերացումը հետեւյալն է, այսօր հանրությունը երբեք մեծ ընդունելություն չունի, այսօր հանրությունը շատ մեծ դժգոհություն ունի բոլոր քաղաքական ուժերից եւ հասկանալի պատճառներով, որովհետեւ լինում են պատվիրված ընդդիմություններ, գնում են հանրության մոտ, սուտ խոստումներ են տալիս, գալիս են ստեղ, մեկ այլ դաշտում են աշխատում իբրև ընդդիմություն, բայց մեկ այլ բան են անում, հանրությունը կամաց-կամաց այս ամեն ինչը հասկանում է։ Իշխանը ստեն, իրենք չեն կարող իրենց սուտ իրականություն դարձնել, որովհետև իշխանություն չեն, իշխանությունը խոստանում է ինչ-որ մի բան, իրականություն չի դարձնում եւ մնում է իշխանություն։ Այո, իսկ դուք ընդրող եք, չէ՞, իսկ ինչու եք ընդրում իշխանությանը, ես խորհուրդ կտամ չընտրեք, հա։ Ովքեր համարում են, որ իշխանությունը ճիշտ չի գործում եւ կգտնեք այն ուժը, որը շարժիչ ուժ կլինի, ուրեմն ընտրեք նրանց, ձեր նախասիրությունները ձեր նախասիրություններն են։ Ինչ է բոյկոտը, բոյկոտը ինչ ա տալու, ճիշտ է դա, թե բոյկոտը ինչ ա տալու, ընդհակառակը համապետական ընտրություններին միակ շանսն է, որ հանրությունը իր խոսքը ասի, եւ եթե մենք իշխանության իբրև ներգայացուցիչներ ենք, չնայած այդքան էլ ինձ այդպես ինչ եմ համարում, ուրեմն թող այս պահին մեզ պատժեն։ Հանրապետականի անդամները ձեզ կօգնի, թե կխանգարի առաջիկա ընտրություններում ձեզ։ Խանգարի։ Իսկ հնարավոր է ընտրություններից հետո դուրս գա հանրապետական։ Բայց ինչու՞։ Ինչու՞։ Խանգարի ձեզ։ Ոչ, ոչ, ես նվազ ձայներ ստանալու առումով։ Այո, այո, որտեվ հանրության մեջ լուրջ դժգոհություններ կա, բնականաբար դա իր ազդեցությունը կթողի նաև իմ ռեյտինգային վարկանիշի վրա։ Մի րոպե, ես հերթով պատասխանեմ, էլի բոլորս էլ գիտենք, ոչ մեկ միամիտ չի այսօր ստեղ, իսկ մի բան հաստատ դուք շատ լավ էլ գիտեք, որ երբ հանրության մեջ 1 միլիոն եւ ավել, դա պաշտոնական թվերն է, որը ասում է, ընչազուրկ խավ կա,
չկա այդպիսի մի երկիր, որ ինքը իր իշխանությանը սիրի, չկա այդպիսի երկիր։ Իսկ պատճառները օբյեկտիվ են թե սուբյեկտիվ, ես կասեմ եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ։ Դուք պրովոկացիոն հարցեր եք տալիս։ Չէ, դե արդեն պիտի գնաս։ Ես ընդհանուր սկզբունքների մասին եմ խոսում, անատների մասին չեմ խոսում։ Երբ որ դրա կարիքը լինի, անատներին էլ կարադառնանք, ես որևէ մեկից ոչ վախենում եմ, ոչ էլ քաշվում։ Պետք է սեղմենք այդ դաշտը բոլորս, այ առաջի սեղմողները դուք պետք է լինեք։ Բոլորդ գիտեք, որ իմ անձնական հնարավորությունները բավարար է եւ իմ ընտանիքի համեստ հնարավորությունները միշտ փորձել ենք լրակյաց առանց ավելորդ այդպես էմոցիաների փորձել ենք օգտագործել ինչքան կարողացել ենք։ Մեկ ավելի շատ կօգտագործի, մենք շնորհակալ կլինենք։ Անկարա պետք է ասենք, ասես անդիմություն լինեք կայներցում, դեսպես անդիմություն շատ կան։ Անդիմություն չի։ Ցանկացած կուսակցության մեջ պետք է լինեն պրոգրեսիվ եւ ռեգրեսիվ ուժեր, եւ դա բնական է։ Ոչ թե միջ կուսակցական պայքար միայն պետք է լինի, այլ պետք է լինի ներկուսակցական պայքար։ Պրոգրեսիվ ուժերը միշտ սովորաբար փիլիսոփայություն անցել է, կարծում եմ, բուհում կիմանաք, այո, փիլիսոփայության առաջի հարցը, առաջի օրենքը դահագասությունների միասնություն եւ պայքար, որը տալիս է զարգացում։ Երեք օրենքներից մեկը եւ առաջինը դա է, չէ՞։ Միրոբե հիմա փիլիսոփայության մասով են խոսում։ Հիմա ցանկացած կուսակցության մեջ պետք է լինի այդ պայմանական, ասենք, փոքրամասնությունը, որը պետք է տեղաշարժի, եւ կլինեն ուժեր, որոնց ձեռնատու է այդ վիճակը։ Ներկուսակցական այդ պայքարը միշտ ոչ թե անտագոնիզմը, այլ երկխոսությունը, պայքարը միշտ զարգացման երաշխավոր է տալիս, երաշխի դա տալիս նաեւ այդ կուսակցությանը առաջին, ինքն էլ զարգացում է ապրում, եւ միջկուսակցային պայքարը զարգացում է տալիս երկրին։ Սա է մեխանիզմը, փիլիսոփայությունը լավավոր շատ լավ գիտեն։ Ես չէի ասի առողջ փոքրամասնություն եմ կամ մեծամասնություն եմ, ես խոսում եմ նրա մասին, ինչը ես մտածում եմ, եւ բազմիցս հրապարակային դաշտում նաեւ արտահայտվել եմ, այդպես չի որ։ Եվ երբ որ տեսել եմ, որ ինչ որ բաներ ճիշտ չեն գնում, այլ հնարավորություններ չունենալով ես հրապարակային դաշտ եմ ապահովում։ Հաշվի առնելով ձեր կարապետյանից, ձեր ասածից կարելի է ենթադրել, որ այս ընտրությունների միջոցով հնարավոր կլինի անցնցում իշխանապետություն, եթե սոցիալապես անապահով խաղ իշխանության չի ընտրի, մեծ մասամբ ավտակության մակարդակը գիտենք, ընտրողների տրամադրվածությունը։ Պրակտիկ մոտեցումս ասեմ, թե տեսականորեն։ Պրակտիկ ռեալ չեմ տեսնում, տեսականորեն հնարավոր է։ Ցանկացած դաշտում պետք է լինի երկխոսություն։ Ես ունեմ անհատեմ, որը ունի իր պատկերացումները, եւ ես խոսում եմ այն շրջանակներում, ինչի մասին խոսել եմ եւ խոսում եմ եւ կխոսեմ։ Պրոգրեսիվ եւ ռեգրեսիվ ուժերը որոնք։ Ոչ, ես եթե բարձրացնում եմ, ուրեմն պարտված երկերով չեմ։ Իսկ երկիրը դրանից շահել է։ Գիտեք ինչ, երկիրը մենակ ինձանով մի կշռե, ես իմ անձնական հնարավորությունները, իմ ընտանիքի անձնական հնարավորությունները, տեսնելով, որ շատ թեղեր կաղում են, պետության հնարավորությունները քիչ են, փորձել ենք մեր անձնական հնարավորությունները նպաստ օգտագործել տվյալ տարածքներին, կամ սոցիալական խոցելի շերտերի համար, կամ կրթական ոլորտի համար։ Համենայն դեպս մեր հոգու առաջ այդքան մեծ պատասխանատվություն չունենք, մենք մեր ընտանիքով հաստատ ես դա կարող եմ ասել։ Ասում եք, որ չկողանան, ամենևին էլ համանափակ չեն, կարան ու բժշկի, դուք համամիտ եք, հա՞, դրա այդ 16 տեսելով, որ համանափակ է ռեսուրսները։ Իհարկե, որ չկողանան, մի քիչ ավել են կլինի, բայց գիտեք ինչ, ռեսուրսները միշտ մարդկանց պահանջը մեծանում է, եւ եթե դինամիկ է, փոփոխությունները չի լինի, տնտեսության ակտիվացումը չի լինի, եւ բյուջետային մուտքերը ավելին չեն լինում, եւ այդ նույն պահանջարկի հետ չի ավելանում նաեւ առաջարկը, այդ դեպքում առաջարկը, այսինքն բյուջետային հնարավորությունները, որը պետք է սպասարկի հանրության շահերը։ Հանրապետականներ լավատեսորեն են դրամադրված Կարեն Կարապետյանի աշխատանքի վերաբերյալ։ Ես միանում եմ։ Կարծում եք, որ հույսեր ունեք նրա կառավարության։ Ոչ միայն հույսեր ունեմ, ես իրեն շատ լավ ճանաչում եմ, եւ ես գիտեմ, որ ինքը ձգտելու է, ամեն ինչ լանելու է, որպեսզի տեղաշարժ ապահովվի։
եւ կլինեն շատ ուժեր, որոնց ձեռնտույա այս վիճակը, եւ կլինեն խանգարողներ։ Ես կլինեմ իրեն օգնողներից մեկը եւ ամենա շատ ցանկացողներից մեկը, որպեսզի գործերը նորմալ գնա։ Որտեւ իր գործերը նորմալ գնալը դա անձի գործեր չի։ Նա պետական ամենաբարձր պաշտոնյաներից մեկն է, երրորդն է մեր սահմանադրությամբ, եւ իր աշխատանքի արդյունքները մարդիկ պետք է ազգան, իսկ այդպիսի մարդկան չօգնել, խանգարել, ինչա, չգիտեմ, մեկին այս դուր չի գալիս, մեկին այն դուր չի գալիս, ես կարծում եմ դա ճիշտ չի։ Անգամ իմ բարեկամն էլ լինի, եթե ինքը ճիշտ չի աշխատում, ես կարող եմ քննադատել։ Շնորհակալ ենք թողարկումը մարզխորհրդի հերթական նիստի օրակարգում լորու մարզպետ Արթուր Նալբանդյանի 2016 թվականի հաշվետվություններ։ Արթուր Նալբանդյանը խոսել է նաև անելիքներից, մանրամասները ռեպորտաժում են։ 2016-ի աշխատանքային հաշվետվությամբ հանդես եկավ մարզի ղեկավարը։ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի դահլիճում լսվող նիստին ներկային բոլոր ոլորտների ներկայացուցիչներ՝ կրթության, առողջապահության, մշակույթի, սոցիալական ապահովության եւ այլն, հասարակական կազմակերպությունների ու կառույցների ներկայացուցիչներ, համայնքապետեր ու լրատվամիջոցներ։ Մարզպետ Նալբանդյանն անդրադարձավ 2016-ին բոլոր ոլորտներում կատարած աշխատանքներին։ Եղել է 131 միլիարդ փաստացի, իսկ նախորդ տարվա նկատմամբ աճը եղել է 194%։ Գյուղատնտեսական համախարան արտադրանքի ծավալը, թե շինարարության ծավալը, թե առևտրի ծավալը, թե ծառայությունների ծավալը ընդհանուր նախորդ տարվա համեմատ նվազում է արձանագրել է և հանրապետական միջինի նկատմամբ արդեն երևում է։ Ընդհանուր մակրոտնտեսական ցուցանիշների ընդհանուր գումարային տեսքով 271 միլիարդ է, նախորդ տարվա համեմատ 94.2%, հանրապետական միջին 5.2%։ 2016-ի ընթացքում մարզպետանի գործունեության համար կարևոր նշանակություն ունեցել կառավարության միջոցառումների ծրագրերի պահանջների, աղքատության հաղթահարման ռազմավարական ծրագրի գերակայությունների, լորու մարզի 2014-2017 թվականներին սոցիալ-տնտեսական զարգացման ծրագրի հիմնարար դրույթների ու զարգացման գերակա ուղղությունների համադրման ու հետևողական իրականացման համար։ Հաշվետու ժամանակաշրջանում հիմնական նպատակային ուղղությունը եղել է պետական ու տեղական բյուջեների միջոցների հավաքագրման ուղղված միջոցառումների արդյունավետության բարձրացման, կրթական համակարգի բարեփոխումների ծրագրի իրականացումն ու հանրակրթական դպրոցների ջերուցման համակարգերի գազաֆիկացումը ևս օրակարգային է եղել հաշվետու ժամանակաշրջանում։ Արտադրական հզորությունների վերագործարկումն ու նորերի շահագործում առաջնահերթությունը տալով լեռնամետալուրգիային հանքարդյունաբերության ու սննդի արդյունաբերություններին։ Արտահանման ծավալներն են նախորդ 2016-ին մեծացել եւ ներդրման ծավալներն են մեծացել։ Փոքր և միջին ձեռնարկության զարգացման խթանումն ու աջակցումը ևս եղել է մարզի զարգացման ուղություններից, տրանսպորտային փոխադրումների կանոնակարգումն ու ընդլայնումը, կապի նոր ծառայությունների բացման աջակցումն ու սպասարկման որակի բարելավման խթանմանը, մասնավոր գյուղացիական տնտեսություններին վարկերի հատկացման աջակցումը, նաև բնական աղետների հետևանքով մեղմացման ուղղված միջոցառումների կազմակերպումը, առողջապահության բնագավառի աշխատանքները ևս բարելավվել են։ 2016-ին մեկնարկեց լորու մարզի 2017-2025 թվականների տարածաշրջանային զարգացման ռազմավարության մշակման աշխատանքներ, այն մարզային մակարդակի ռազմավարական գլխավոր փաստաթուղթն է, որը տրամադրում է մարզում երկարաժամկետ զարգացման հեռանկարներ ու ուղղություններ հիմնելով առկա իրավիճակի, մարտահրավերների ու հնարավորությունների վրա։ Այն ձևավորում է նաև ազգային ռազմավարական շրջանակների հետ սերտորեն ու մասնակցային եղանակով ներգրավում է բոլոր շահագրգիռ կողմերին։ Մշակված ռազմավարության ծրագրի նախագիծը կներկայացվի կառավարության հաստատմանը 2017-ին։ Մարզի զարգացման քայլերին ուղղված է եղել նաև փոքր ու միջին ձեռնարկության, ինչպես նաև մասնավոր հատվածի զարգացումը։ Մարզում աղքատության կրճատման համար տնտեսական զարգացման ամենակարևոր ուղություններից է դա։ 2016-ին Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի լորու մասնաճյուղը հաջողությամբ շարունակել է իր աշխատանքը մարզում։ 2016-ին նոր թափ առավ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Մարզպետանը համագործակցում է ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միություն, ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի, ինչպես նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի ու իրենց գործունեության մեջ ՏՏ ոլորտը կիրառող մարզի առաջատար ձեռնարկությունների։ Տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման ոլորտում, որպես հաջողված արդյունք, կառավարության
ընդունությամբ համաշխարհային բանկի շուրջ 6 միլիոն դրամ ֆինանսական աջակցությամբ 14-ին Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի հիմնումներ, որի գլխավոր օպերատորը դարձավ Հայաստանի ծերնարկությունների ինկուբատոր հիմնադրամը։ 2016-ին կառույցի բացումը կատարվեց նախագահի անմիջական մասնակցությամբ։ Շարունակվել է նաև համագործակցությունը Հայաստանի մանուկներ հիմնադրամի կողմից նախաձեռված Smart կենտրոնի ստեղծման աշխատանքների ուղղությամբ։ Մարզպետն անդրադարձավ նաև արդյունաբերությանը, որը մարզի զարգացման ճյուղերից մեկն է։ 2016 թվականի արդյունքներով մարզի արդյունաբերական արտադրանքի ծավալը 1999 թվականի մակարդակը գերազանցել է 59 անգամ։ Մարզպետանը բարձր գնահատելով նաև արտաքին կապերի կարևորությունը 2016-ին իր դռները բացել է այս ուղությամբ, իսկ խոշորացավալ աշխատանքները սպասեցնել չեն տվել, որոնք զգալի ներդրում են ունեցել մարզի զարգացման գործընթացում։ Արդյունավետ համագործակցությունը իրականացվել 43 միջազգային կառույց։ 43 միջազգային կառույցների հետ արդյունավետ համագործակցությունը իրականացվել, որից շուրջ 37 անմիջական համագործակցություն։ Նոր համագործակցության հիմ դրվեց Շվեդիայի Ուսալա նահանգի և Լոռու մարզի միջև համագործակցության Լոռու մարզի և Չինաստանի Լոռուկան Հանրապետության Շանսի նահանգի հետ։ Ակտիվորեն շարունակում են համագործակցել Ֆրանսիայի Պակարեգիոնի և Ռոնան ռեգիոնների միջև։ Մարզպետն Ալբանդյանը մանրամասն ներկայացրեց նաև այլ ոլորտներում կատարված աշխատանքները, իսկ մասխորհրդի վերջում ներկայացվեց տեսաֆիլմ մարզի ղեկավարի 5-ամյա գործունեության մասին պատմող։ 5 տարվա ընթացքում ստանալով ինչպես պետության ղեկավարության վստահությունն ու գնահատանքը, Արթուր Ալբանդյանը վաստակել է նաև լորեցու հարգանքն ու վստահությունը իր անմիջականությամբ եւ անսահման լավատեսությամբ։ Դա այլ հիմքն է դեռևս չլուծված խնդիրների լուծման ուղված հավատ ունենալու։ Եվ ես վստահ եմ ու համոզված, որ գալիք տարիները մեզ համար շատ ավելի պայծառ տարիներ են լինելու։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Բնակչի հասանքն այդպես էլ անպատասխան է մնում, ինչու պատկան մարմինները չեն արձագանքում անօգնական կնոջ խնդրանքներին։ Վաչե Մատինյանն է լսել հուսահատ կնոջ դժգոհությունները։ Հյուրը լցվել է, պարկետը փչացրել է, տեղաշորը ստարել եմ այն կրանսենյակը, ես երկու տարի է ստեղ չի օգտագործվում։ Ես սերի մասնա մարան եմ սարքել, պատվալները կեղտաջուրը լիքը։ Ամալիա Կիրակոսյանը ներկայացնում է ավելի քան 5 տարվա պատմություն ունեցող խնդիրը։ Վանաձորի Չուխաջան երկու շենքի կոյուղատարերը վնասվել են ու լցվում են առաջին և երկրորդ հարկերի բնակարանները։ Ներկայումս էլ Ամալիա Կիրակոսյանի տան պատերը վնասված են, ճաքել են ու ամբողջությամբ բորբոսնել։ Նկուղի մասին էլ խոսք չկա, կոյուղաջրերը լցվել են նկուղ հասնելով մոտ 1 մետր բարձրության, ցուրտ եղանակի պատճառով էլ ծառել։ Անցյալ տարի համ կոյուղը ջուրն է լցվում, համ էլ սարել էր, միանգամից ջուրը տրաքեց ու ուղիղ մի մետր ջուրը կանգնել էր շենքի մեջը։ Թափվեց տուն, ես էլ տեղաշորը զորի հանեցի տարա, որը թաց, որը չոր, ես երկու տարիա իմ այդ սենյակը չի օգտագործում, որպես պատվալներ էլա տեսակ, որ սաղ կրել են բերել, լցրել վերև, պատվալներ չի օգտագործելու սենյակն էլ։ Երկրաշարժից հետո շենքի բնակիչներից ոմանք լեկել են իրենց բնակարանները և մեկնել արտեր գիր, ինչի հետևանքով խնդիրը մեծացել է և ավելի մեծ վնասներ է հասցնում շենքում բնակվողներին։ Առաջին հարկի բնակիչ Մարիա Մասրյանն էլ ստիպված տեղափոխվել այլ բնակարան, մի քանի օր մեկ քալիս է կեղտաջրերից մաքրում բնակարանը, սակայն ապարդյուն։ Կացնով այդ սառուցը ջարդելա, որ դուրը մի կեր փրելա, մնաց հաց ամբողջ միջանցքը այս չափի սառուց էր, ջուրն եկել էր սարել։ Նույն վիճակն է երկրորդ հարկում, կեղտաջրերից գոյացած մոտ 25 սանտիմետր հաստության ծառույցը խոչընդոտում է անգամ դրան բացելուն։ Տանտերերը գտնվում են արտասահմանում, իսկ ով հետևում է տանը շաբաթը մեկ անգամ պարանով երրորդ հարկից իջնում է երկրորդ հարկ, որպեսզի կարողանա կացինով ջարդել ծառույցն ու բացել դուռը։ Ես մեր հարևանի հարազատի տունն է, բալանին տվել էին, որ գանք տանը նայելու, եկան դուռը չէր բացվում։ Պատուհանով մարդ ենք իջացրել, բացել ենք, տեղել ենք սաղ կոյուղաջրերը տան միջին սառած, մոտ երևի մի 25-30 սանցից ավել։ Համարյա մի 5-6 օր սաղ ջարդեցին, մաքրեցին, լվացին, երեք նորից եկել ենք, ընդամենը դա տևել է 3 օր, որ մաքուր մնացել է։
Երեկ եկել ենք դուռը բացելու, չի բացվել, նոր ձեր աչքի դեմն էլ տեսակ, նորից կողաջուրը լցված, նորից ճարթել են, փշրել են, այդ դուռը նորից բացեցին։ Բացի գույքային վնասից կոյուղատարերի արտահոսքը տարեց բնակիչների հիվանդության պատճառ է դարձել, շենքում բնակում են նաև անչափահաս երեխաներ, որոնց համար այս ոչ սանիտարական պայմանները ևս վտանգավոր են, այն կարող է դառնալ ինֆեկցիոն հիվանդությունների պատճառ, բնակիչների խոսքով ամրանշքամուտք մտնել չի լինում, կարճահոտը անգամ բնակարաններում է զգացվում։ Գալիս է մի քիչ մարոզները, սկսվում է ջրերը սաղչում, կոյուղին սաղչում, այս մի սենյականոցից կոյուղին պայտվել էր 3-4 մեքենայով այդ կոյուղին հազիվ մաքրեցին, մի ել ամբողջ ծմերը նույն էս մի սենյակը, պատվալները լրիվ մարոզը կանգնած, ջրերը նստած, ում ասում ենք ոչ մեկը տեր չի եղնում։ Վնասված կոյուղատարեր, ծառուցով պատված բնակարաններ, բորբոսնած պատեր ու անկողիներ, բնակիչները ահազանգում են, այսպես բնակվել այլևս չեն կարող։ Դե տեսնում եք, էլի պարկետն էլ ա վնասվել, ես էլ եմ վնասվել, ամենագլխավորը կոնդացել եմ, թուլացել եմ, աչքերս կուրացել ա, երկու աչքս էլ վիրահատած ա, խոնավությունից, բժիշկն ասում ա, որ խոնավությունից ա։ Իմ երեխեքը ամբողջը ջրի մեջ քնում են, իմ սենյակը լրիվ ջուր ա սպանիս, ջուրը քաշում ա պանելի մեջ, այդ պանելով պարկետի տակը, պարկետը սևացել ա։ Շենքի բնակիչները բազմիցս դիմել են համատիրություն և ջրմուխ կոյուղի փակբաժնի տիրական ընկերություն, սակայն խնդրին լուծում չի տրվել։ Վանաձորի խնձորոտ համատիրությունից տեղեկացրին, որ խնդրին քաջատեղյակ են, սակայն դրա լուծումը իրենց լիազորությունների մեջ չի մտնում, ուստի բազմիցս թե գրավոր թե բանավոր դիմել են լոռի ջրմուխ կոյուղի։ Ըստ համատիրության խնդիրը ջրահեռացման ցանցի սխալ կառուցման պատճառով է առաջացել, անհրաժեշտ է փոխել կոյուղատար համակարգը։ Բազմիցս բնակիչները դիմել են մեզ, մեր նախագահի կառավարիչի միջնորդությամբ ջրմուխ կոյուղի է զանգվել, նրանց աշխատանքի շնորհիվ բացվել է կոյուղագծերը, վթարված է, երկրաշարժից հետո հաճախակի են դիմում մարդիկ, բայց մեծ աշխատանք է պահանջում դրա կոյուղագիծը վերանորոգման կամ ծրագրով ներկայացված է։ Կոյուղագիծը վերանորոգ փոխվելու, ավելի շատ դա վթարված է դրսի կոյուղագծում, լցվում է հետ տալիս, ասենք շենքի առաջին երկրորդ հարկում սկսում է կոյուղագիծը չաշխատել։ Համատիրության աշխատակիցների խոսքով թաղամասում կա ևս երկու այդպիսի շենք, որոնց ջրահեռացման համակարգը պետք է ամբողջությամբ փոխվի։ Մի քանի տարի առաջ ծրագրի շրջանակներում էլ փոխվել է երկու շենքի կոյուղատար համակարգը, ինչի արդյունքում այդ շենքի խնդիրը լուծվել է։ Պաչեմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Եվս մեկ ահազանգ Վանաձորի Երևանյան 90 հանրակացարանի տանիքը անմխիթար վիճակում է, ձնհալից հետո բնակարանները հայտնվել են աղետալի վիճակում։ Հերմնե Յավրյանի ռեպորտաժը։ Կացոցքի տեսարանը Վանաձորի Երևանյան խճուղի 90 հասցեում գտնվող հանրակացարանում է։ Բնակիչների խոսքով շենքի խարխլված տանիքը հալոցքի հետևանքով տեղ-տեղ փլուզվում է, ջուրը լցվում է երրորդ հարկի սենյակներ։ Բնակիչների հավաստմամբ նաև տանիքի երկաթբետոնե սալերը հեռացել են իրարից, որի հետևանքով ջուրն անարգել հոսում է պատերից ներս, իսկ խոնավությունից ծեփերը թափվում են։ Վիճակը սրանում է հատկապես ցերեկային ժամերին, օդի ջերմաստիճանի բարձրանալուն պես ուտևում մինչև ուշ երեկո։ Մի շաբաթ էր, ահա որ անձրևներ էր տունը գալիս կաթու մեջ, ու դրանից հետո երկու օր ասենց քանդվել ա պատալոգից, պանելը պանելից հեռացել, չգիտեմ, արդեն չգիտեմ ոնց ասեմ, ես շատ վախեցել եմ։ Չգիտենք, կլուսացնենք թե կմնանք տակը, մի հատ ահա որ վիճակ ա մեր շենքի վիճակը։ Դեն արագ, հենա ոնց որ կռանտը բաց անեն, այդտեղ չռալով գալիս ա, մինչև վերջեն կողմնել։ Լցվում ա դատա առավոտն եմ թապել, ես էլ մեր լողան արոտաշներ հարմարանցում ենք ես վիճակն, այր երեխ ուստեղուս լողացրել եմ սենց, սաղ ժանգադար է։ Հանրակացարանի 307 բնակարանում ապրում է 8 նանց, որից 3 անչափահաս երեխա, մեկը երկրորդ կարգի հաշման դամ, մյուսն ընդամենը 2 ամսական։ Տանանդամներն արդեն մշակել են կաթոցքից պաշտպանվելու իրենց եղանակը, կաթացող տանիքի տակ տաշտեր են շարում, անկողինները ծածկում պոլիեթիլենե թաղանթով, սակայն այսպես երկար չի կարող շարունակվել, ասում են նրանք, խոնավություն նորեցոր վնասում է երեխաների առողջությանը։ Մենք հենց հիվանդ երեխա ունենք դպրոցում, այս ակպեր իր մաման, առընդհատ վազում ա, դուս ա փախնում, պատվալ կգնի, հետո դուրս կվազի, չենք կարա նրան հասցնենք։ Հարևանությամբ բնակվող Ազնիվ Շահվերդյանն էլ ապահովության համար երեխաներին ուղարկել է բարեկամների տուն,
Վաննայինը, որ բացի կաթոցքի տակ ապրել է, տիկին ազնիվի սենյակի առաստաղից վերջերս բեկորներ են սկսել թափվել։ Բարեբախտաբար ասում է, ոչ ոք չի տուժել, սակայն փլուզվող տանիքի տակ վտանգավոր է։ Որ ես վիճակով երեխուն բերես, ասենք կամնա, էլի եմ ասում, ինձ ոչինչ, ես ինչ ուզում ալնեմ, բա երեխեքս ուղարկել եմ, ես 10 օրա գնացած եմ։ Շենքի խարխուլ տանիքի տակ ապրում են նաև մանկահասակ երեխաներ ու տարեցներ։ 5 տարի առաջ հանրակացարանի բնակիչների ահազանգին քաղաքապետարանից արձագանքել են գումար հատկացրել տանիքը նորոգել։ Ամեն տարի մասնակի նորոգումները իրենց միջոցներով անում են նաև բնակիչները։ Այնուամենայնիվ գարնանամուտին հալոցքի սկսվելուն պես շենքի խնդիրները կրկին հայտ են գալիս՝ տարեց տարի վատթարանալով։ Տուն են լցվում նաև որդեր։ Այս տարի ես ոչ բողոքել եմ, ոչ խոսացել եմ, բայց այս տարի այնտեղ արդեն անտանելի վիճակ է։ Էսել ասած պատուհաններս աճուր։ Շենքի ներսում հատակը նույնպես փլուզվում է, իսկ դրսի կողմից ճաքեր կան։ Մի խոսքով շենքի վիճակը մխիթարելի չէ։ Բնակիչները դիմել են քաղաքապետարան խնդիրը կարգավորելու նպատակով։ Համատիրությունների եւ բնակարանային տնտեսության պաշտից եկել արձանագրել են, սակայն խնդրանքինի պատասխան նշել, որ համայնքի բյուջեի միջոցները սուղ են։ Հա, քաղաքապետան ենք դիմել, ասել են բյուջե չունենք։ Նույն վիճակն է ամեն տարի։ Բողոքները տեղ չի հասնում։ Նույն վիճակն է, միչև որ մենք ենք մարտի գտնում բարձրացնում, սարկել տալի կամ իրանք իրանց կողմից մարտ չեն ուղարկում, իրանք ոչինչ բան չեն անում։ Մինչ քաղաքապետարանում կքննարկվի շենքի հարցը, բնակիչները լուծման իրենց տարբերակն են առաջարկում։ Մենք չենք ասում շինարարություն գնամ, այս համար նոր ծախսեր արվեն։ Ես գիտեմ ու բոլորը գիտեն, որ փակ դռներ կա, այդ փակ դռները բաց են, որոնք այս կաթոցքի տակ են, մեղք ենք, ժողովուրդ ենք։ Հերմինե Յավրյան, Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսօր ձմռան վերջին օրն է, գարնան առաջին օրվա եղանակային կանխատեսումները հաջորդիվ են Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։Այսօր եղանակի մասին։ Գարնան սկիզբը կդիմավորենք առանց տեղումների։ Միայն մարտի 3-ից 5-ը շրջանների մեծ մասում թույլ տեղումներ կդիտվեն։ Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի։ Օդի ջերմաստիճանը բացառությամբ Արարատյան դաշտի 3-ի գիշերը կբարձրանա 4-ից 5 աստիճանով, ցերեկը կնվազի 2-ից 3 աստիճանով։ Դաշտում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն։ Եղանակն այստեղ խոստանում է լինել ջերմ և առանց տեղումների։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 3 աստիճան տաքություն, այստեղ Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 13 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Ջերմաստիճանն այստեղ կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 3, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Արևային եղանակը կպահպանվի։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ։ Սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 13 աստիճան տաքություն։ Վանաձորում իրական գարնանշունչն արդեն իսկ զգալի է։ Երևանում մարտի 1-ից 2-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, 3-ից 5-ը ժամանակարժամանակ սպասվում է թույլ ձյուն։ Ցածրադիր հատվածներում սպասվում է մարախուղ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ ավտոճանապարհներ։ Փակ է H23 ավտոճանապարհի Ուրասարկատ Նախփյուր հատվածը։ Դժվարանցանելի է M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածի 27-ից 34-րդ կիլոմետրը։ Արարատի, Արմավիրի մարզերում և Սյունիքի մարզի Գորիս քաղաքում առկա է մարախուղ։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Հրաժեշտալով ձմրանը, բարի գալուստ մաղթենք գարնանը։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Ցտեսություն։